Հովսեփը բանտում։ Սակայն բանտում էլ Տերը Հովսեփի հետ էր ու օգնում էր իրեն։ Աստված բանտապետի սիրտը լավ տրամադրեց Հովսեփի նկատմամբ, ու նա բոլոր բանտարկյալների վրա տնօրեն նշանակվեց։ Ինքը բանտապետը ամեն բան հանձնել էր Հովսեփին և ոչ մի բանի չէր խառնվում, որովհետև կատարելապես վստահում էր նրան։ Աստված խոստացած է միշտ լինել նրանց հետ, ովքեր սիրում են իրեն։ Ու երբ նրանք տառապանքի մեջ են լինում, Աստված ազատում ու փառավորում է նրանց։ Այն բանտում, որտեղ Հովսեփն էր, թագավորի երկու ծառաներն էին բանտարկված։ Նրանցից մեկը ժամանակին թագավորի սեղանն էր սպասարկում, թագավորի բաժակի մեջ գինի լցնելով։ Նրան մատրվակ էին անվանում։ Մյուսը թագավորի սեղանին զանազան ուտելիքներ էր դնում։ Նրան հացագործ էին անվանում։ Սրանք թագավորի առաջ հանցանք գործեցին ու բանտ ընկան։ Մի օր մատրվակն ու հացագործը երկուսն էլ երազ տեսան, բայց երազները մեկնել չկարողացան։ Հովսեփը նրանց ասաց. «Չէ՞ որ Աստված է տալիս մեկնաբանությունները, պատմեցեք ինձ»։ Մատրվակը առաջինը պատմեց իր երազը։ Նա երազում խաղողի ворթ էր տեսել, որի վրա 3 ճյուղ կար։ Այնուհետև ворթի վրա ծաղիկներ էին երևացել, որոնք աճել ու պտուղ էին դարձել։ Նա հավաքել էր այդ պտուղները, ճզմել հյութը բաժակի մեջ ու մատուցել փարավոնին։ Հովսեփը իսկույն նրան մեկնեց երազն ու ասաց. 3 ճյուղերը 3 օրեր են։ 3 օրից փարավոնը կվերականգնի քեզ քո պաշտոնին։ Դու նրա ձեռքը կտաս բաժակը, ինչպես առաջ, նորից նրա մատրվակը կլինես։ Հետո հացագործը պատմեց նրան իր երազը։ Նա երազել էր, որ իր գլխի վրա 3 զամբյուղ կար։ Ամենավերևում եղած զամբյուղը լի էր ամեն տեսակ թագավորական ուտելիքներով, որ թռչուններն էին ուտում։ Լսելուց հետո Հովսեփն ասաց նրան. 3 զամբյուղները 3 օրեր են նշանակում։ 3 օրից փարավոնը կկանչի քեզ ու ծառից կկախի, և թռչունները քո մարմինը կկցահարեն։ 3 օրից նրանց հետ կատարվեց ճիշտ ու ճիշտ այն, ինչ կանխագուշակել էր Հովսեփը։ Հովսեփը փարավոնի երազներն է մեկնում։ Մի օր Եգիպտոսի փարավոնը երազ տեսավ։ Երազում կանգնած էր գետի ափին։ Հանկարծ գետից 7 գեր-կովեր դուրս եկան ու սկսեցին եղեգների մեջ արածվել։ Հետո դուրս եկան 7 նիհար կովեր։ Այդ նիհար կովերը կերան գեր-կովերին։ Նրանից հետո փարավոնը արթնացավ։ Նորից քնեց և ուրիշ երազ տեսավ։ Մեկ ցողունի վրա 7 պարարտ ու լավ հասկեր էին դուրս եկել։ Ահա նրանց ետևից 7 վտիտ և խորչակահար հասկեր բուսան ու կուլ տվին լավ հասկերին։ Փարավոնը արթնացավ ու այս երազներից շատ շփոթվեց։ Իր մոտ կանչեց Եգիպտոսի բոլոր իմաստուններին ու նրանց պատմեց իր երազը, սակայն ոչ ոք մեկնել չկարողացավ։ Այն ժամանակ մատրվակը ասաց թագավորին, որ հիշում է Հովսեփ անունով մի հրեա երիտասարդի, որը բանտում իր ու հացագործի երազները մեկնեց ու երազները իրականացան, ճիշտ այնպես, ինչպես երիտասարդը մեկնել էր։ Փարավոնը իսկույն Հովսեփի ետևից մարդ ուղարկեց։ Երբ նրան բերին, փարավոնն ասաց. «Լսեցի, որ դու կարող ես երազներ մեկնել»։ Հովսեփը պատասխանեց. «Ոչ թե ես, հապա Աստված պիտի տա խաղաղության պատասխանը փարավոնին»։ Փարավոնը նրան պատմեց իր երազները։ Հովսեփն ասաց. «Աստված ցույց է տվել փարավոնին այն, ինչ պիտի անի։ 7 լավ կովերն ու 7 լի հասկերը լավ բերքի 7 տարիներ են Եգիպտոսում, իսկ 7 նիհար կովերն ու 7 վտիտ հասկերը սովի 7 տարիներ են, որոնք կհաջորդեն բերքառատ տարիներին»։ Փարավոնի երազը կրկնվեց 2 անգամ, նրա համար, որ այս բանը իսկապես Աստծո կողմից է, և նա շուտով պիտի կատարի։ Հետո Հովսեփը խորհուրդ տվեց փարավոնին Եգիպտոսի վրա մի իմաստուն կառավարիչ կարգել, որպեսզի նա պաշար հավաքի 7 առատ տարիների ընթացքում։ Հովսեփը ամբողջ Եգիպտոսի կառավարիչն է։ Փարավոնը շատ գոհ մնաց այն բանից, թե Հովսեփը ինչպես մեկնեց իր երազները։ Նա իր ծառաներին ասաց. «Կգտնե՞ք արդյոք մեկ ուրիշ նման մարդ, ինչպիսին Հովսեփն է, որի մեջ Աստծո հոգին լինի»։ Հետո դիմեց Հովսեփին հետևյալ խոսքերով.
Քանի որ Աստված քո առաջ բաց արեց այս գաղտնիքը, նշանակում է քեզանից ավելի խելացի և իմաստուն մեկը չկա, դու կլինես իմ տան վերակացուն, ու քեզ կլսի իմ ամբողջ ժողովուրդը։ Ես քեզ ղեկավար կկարգեմ ամբողջ Եգիպտոսի վրա, ու միայն գահով կլինեմ քեզանից բարձր։ Հետո փարավոնը հանեց իր ձեռքի մատանին ու անցկացրեց Հովսեփի մատին։ Վզին ոսկե շղթա դրեց ու թանկարժեք բեհեզիա հանդերձներ հագցրեց։ Փարավոնը հրահանգ տվեց նրան իր երկրորդ կարգի մեջ նստեցնել, մանածել Եգիպտոսի մեջ ու նրա առջևից գոչել։ Այսպես մեծարվեց Հովսեփը և իսկույն իր պարտականությունների կատարմանն անցավ։ Քանի բերքառատ տարիներ էին, սկսեց պաշար հավաքել, որպեսզի գալիք սովի տարիներին Եգիպտոսի ժողովուրդը սովամահ չլինի։ Սովի 7 տարիները։ 7 տարի հետո ողջ երկիրը սովի մատնվեց։ Բոլոր երկրներից մարդիկ Եգիպտոս էին գալիս, որպեսզի Հովսեփից հաց գնեն, քանի որ նա Եգիպտոսի բոլոր քաղաքներում հացահատիկի մեծ պաշար էր կուտակել։ Երբ Հակոբն իմացավ, որ Եգիպտոսում հաց կա, իր տղաներից 10-ին ուղարկեց հաց գնելու, իր մոտ թողնելով միայն իր կրտսեր որդի Բենյամինին։ Հովսեփը ամբողջ երկրի իշխանն էր ու ողջ ժողովրդին հաց էր վաճառում։ Նրա եղբայրները եկան ու մինչև գետին խոնարհվելով խնդրեցին իրենց հաց վաճառել։ Հովսեփը ճանաչեց նրանց, բայց իրենք նրան չճանաչեցին։ Այն օրվանից, երբ իրեն վաճառել էին, ոչինչ չէին լսել ու չգիտեին նրա ճակատագրի մասին, չգիտեին, թե նա ինչ բարձր դիրքերի է հասել։ Հովսեփը այնտեղ ձևացրեց, թե ոչինչ չգիտի ու ասաց նրանց, որ իրենք լրտեսներ են ու եկել են ուսումնասիրելու Եգիպտոսի թույլ կողմերը։ Եղբայրներն ասացին, որ իրենք ազնիվ մարդիկ են, մեկ հոր զավակներ և իրենց կրտսեր եղբայրը տանն է մնացել։ Հովսեփը հրամայեց ձերբակալել նրանց։ Երրորդ օրը նրանց ասաց. «Եթե դուք ազնիվ մարդիկ եք, ապա թող ձեզանից մեկը մնա այստեղ ու մյուսները թող հացը տուն տանեն, որպեսզի ձեր ընտանիքը սովամահ չլինի։ Բացի այդ, ինձ մոտ բերեք ձեր կրտսեր եղբորը, որպեսզի կարողանաք ապացուցել ձեր խոսքերի ճշմարտությունը և որպեսզի ես հավատամ, որ դուք վատ նպատակով չեք եկել այս երկիրը»։ Այս լսելով եղբայրները իրար ասացին. «Մենք պատժվում ենք մեր եղբոր նկատմամբ կատարած մեր մեղքի համար, մենք տեսանք նրա հոգու տառապանքները, երբ իրեն վաճառում էինք։ Ահա այս բանի համար ենք պատժվում»։ Նրանք չգիտեին, որ Հովսեփը հասկանում էր իրենց լեզուն, որովհետև նրանք թարգմանչի միջոցով էին հաղորդակցվում։ Լսելով նրանց խոսքերը Հովսեփը դուրս եկավ ու արտասվեց, հետո վերադարձավ ու հրամայեց նրանցից մեկին շմավոնին կապել, իսկ մյուսների պարկերը հացով լցնել ու տուն ուղարկել։ Հովսեփը հայտնում է իր ինքնությունը։ Երբ Հովսեփի եղբայրները տուն եկան ու պատմեցին իրենց հորը այն մասին, թե ինչ պատահեց իրենց, Հակոբը վճռականորեն ասաց, որ Եգիպտոս չի թողնի իր կրտսեր որդուն Բենյամինին, որն իր ծերության օրերի մխիթարությունն է։ Սակայն շուտով վերջացավ Եգիպտոսից բերած նրանց հացը։ Հակոբը դարձյալ ուղարկեց իր որդիներին ասելով. «Նորից գնացեք ու մի քիչ ուտելիք բերեք»։ Որդիները պատասխանեցին, որ եգիպտական երկրի կառավարիչը հրամայել էր իրենց ետ չգալ առանց կրտսեր եղբոր։ Հակոբը երկար ժամանակ չէր ուզում Բենյամինին նրանց հետ թողնել, սակայն երբ քաղցը սասկացավ, օրհնեց նրանց ճանապարհը, ասելով. «Թող ամենազոր Աստված ձեզ շնորհ գտնել տա այդ մարդու մոտ, որպեսզի բաց թողնի ձեր մյուս եղբորն ու Բենյամինին»։ Եվ այսպես տղաները Բենյամինի հետ Եգիպտոս եկան։ Հովսեփը Բենյամինին տեսնելով գնաց մյուս սենյակն ու լաց եղավ։ Հետո երեսի արցունքները լվաց ու ծառաներին հրամայեց եղբայրների համար մի մեծ հյուրասիրություն կազմակերպել։ Եղբայրները շփոթվեցին, չիմանալով, թե ինչու է նա իրենց այսպիսի պատիվ ցուցաբերում։ Վերջապես Հովսեփն այլևս ուժ չուներ իրեն զսպելու։ Նա բարձրաձայն լաց եղավ ու եղբայրներին ասաց. «Ես Հովսեփն եմ, հայրս դեռ կենդանի է»։ Շփոթված եղբայրները չկարողացան որևէ բան ասել։ Այն ժամանակ Հովսեփն ասաց. «Մոտեցեք ինձ»։ Նրանք մոտեցան։ «Ես Հովսեփն եմ, ձեր եղբայրը, որին ծախեցիք Եգիպտոս տարվելու համար։ Իսկ հիմա մի տխրեք, մի ափսոսացեք,
որ ինձ Եգիպտոսին վաճառեցիք, որովհետև Աստված ինձ ձեր առջևից ուղարկեց, որպեսզի ձեր կյանքը պահպանվի։ Ուրեմն ոչ թե դուք ինձ այստեղ ուղարկեցիք, այլ Աստված, որն ինձ փարավոնի տան և ողջ եգիպտական երկրի տերը դարձրեց։ Շտապ գնացեք հորս մոտ ու ասացեք նրան. այսպես է ասում քո որդի Հովսեփը. Աստված ինձ ամբողջ Եգիպտոսի տերը դարձրեց։ Եկ իմ մոտ, մի ուշացիր, ես քեզ այստեղ կկերակրեմ, որովհետև սովը դեռ 5 տարի պիտի շարունակվի։ Այս խոսքերից հետո Հովսեփը Բենյամինի վիզն ընկավ ու լաց եղավ։ Հետո գրկեց և համբուրեց բոլոր եղբայրներին։ Նա սիրում էր նրանց և ամբողջ սրտով ներեց վատությունը, որ իրեն պատճառեցին։ Հովսեփի հանդիպումը հոր հետ։ Լսելով, որ Հովսեփի եղբայրները այցելել են իրեն, փարավոնը հրամայեց ճանապարհի համար հավելյալ ուտելիք, զգեստներ, կարգեր տալ իրենց երեխաների և հոր համար։ Նրանց բոլորին հրավիրեց գալ Եգիպտոս։ Երբ Հակոբը լսեց, որ իր սիրելի որդին կենդանի է ու կարող է նրան տեսնել, սիրտը ցնծությամբ լցվեց ու ասաց. «Իմ Հովսեփը դեռ կենդանի է, գնամ իրեն տեսնելու»։ Այդ բանից հետո Աստված Հակոբին երազում ասաց. «Հակոբ, ես Աստվածն եմ, քո Աստվածը, մի վախեցիր Եգիպտոս գնալուց, որովհետև այնտեղ քեզ մեծ ժողովուրդ եմ դարձնելու։ Ես քեզ հետ կգամ Եգիպտոս ու քեզ անշուշտ կվերադարձնեմ»։ Հակոբը հավաքեց իր բոլոր երեխաներին, թոռներին, ունեցվածքը ու ճանապարհ ընկավ դեպի Եգիպտոս։ Հովսեփը պատրաստեց իր կառքը ու դուրս եկավ նրանց դիմավորելու։ Տեսնելով սիրելի հորը, նրա վզին փաթաթվեց և ուրախությունից երկար լաց եղավ։ Երբ փարավոնը լսեց, որ բոլորն արդեն եկել են, իր մոտ կանչեց Հովսեփին ու ասաց. «Ահա հայրդ ու եղբայրներդ քեզ մոտ են եկել։ Եգիպտոսի ամբողջ երկիրը քո առջև է, և դու նրանց Եգիպտոսի լավագույն մասում բնակեցրու»։ Հովսեփի բոլոր եղբայրները մանկուց նախրապաններ էին, ուստի փարավոնը նրանց ասաց. «Եթե կարծում ես, որ քո եղբայրների մեջ ընդունակ մարդիկ կան, ապա նրանց հսկիչ նշանակիր իմ նախրի վրա»։ Հովսեփը իր բոլոր հարազատներին եգիպտական հողի լավագույն մասերից կալվածքներ տվեց ու անընդհատ նրանց հաց և ամեն անհրաժեշտ բան մատակարարեց։ Հակոբը Քանանու երկիրը չվերադարձավ, այլ մնաց Եգիպտոսում։ Իր մահվանից առաջ նա Հովսեփի երկու որդիները՝ Մանասեն ու Եփրեմը, և ապա նաև իր բոլոր որդիները օրհնեց։ Ինչպես Հակոբը պատվիրել էր, իր որդիները նրա մարմինը տարան Քանանու երկիրը և թաղեցին Մաքփելայի արտում գտնվող գերեզմանում, որտեղ արդեն թաղված էին Աբրահամն ու Սառան, Իսահակն ու Ռեբեկան։